Тигран Варкезович Авакяни брат Гևոր Վարդգեզովիչ Ավակյան приветствуем президента Российской Федерации Владимира Владимировича Путина и глава Чеченской Республики Рамзана Ахматовича Кадырова. Ծանոթացեք, ֆերմեր Տիգրան Ավակյանն է։ Վարդան Ղուկասյանի ցուցակով առաջադրվել է Գյումրիի Ավականու անդամի թեկնածու։ Պուտինի անունը անձամբ փորագրել է սեփական դաշտերի վրա։ Նույնիսկ տրակտորի միջոցով հայտներ իր հավատարմությունը Ռուսաստանին։ Мы с друзьями поддерживаем Россию и желаем скорейшей победы в Украине за освобождение и свободу Донецкой Народной Республики и Луганской Народной Республики, так и в Нагорном Карабахе, в нашем Арцахе. Спасибо, Владимир Владимирович. Слава России! Слава Америке! Թեկնածուն անգամ իր որդու անունը դրել է Վլադիմիր։ Հարցրեցինք, մինչև հիմա հույս եք կապում Պուտինի հետ։ Ձեր հարցի մեջ շատ-շատերը պրովոկացիոն հենք փնտրեն կամ ինչ-որ միտված Ռուսաստան, Արևմուտք, այսպես կիսկսվելու եւ այլն թեկվածություններն տեսնին կամ փնտրեն դուրս տալ։ Գյումրիի ընտրություններում առաջադրվել են հետաքրքիր կոլորիտային դեմքեր, Չորնի անոյից սկսած մինչև արվեստագետներ ու նախկին մականունավոր պաշտոնյաներ։ Ես որոշել եմ մասնակցել իմ ներդրումս բերել Գյումրի քաղաքի մեր զարգացման համար։ Ինչու, որովհետև ես այլևս տեղ չունեմ գնալու։ Գագիկ Ադամյանը նախկինում ՀՀԿ-ական էր։ Գյումրեցիները նրան ասում են Թոնդիր Գագո։ Թոնդիր Գագո չէին ասում, Թոնրատան Գագո։ Ասում, այսօր ինչ է պետք։ Անգարագետ մասա, ոչ չկարողանամ վերլուծություն անել, թե ով ում բարեկամն է, ով ում հետևն է կանգնած, ինչ ներկա, ինչ նախկին, ինձ համար եղած, չեղած մի հաշիվ են այդ մարդիկ։ Մայր Հայաստան դաշինքում ընդգրկված Դերենիկ Մալխասյանը գյումրեցիների համար մնում է գալայի տղա։ Ես կարող եի շարունակել դրագրությունը, քննադատել, ասենք, բավարարվել դրանով։ Ես ընդհանրապես այդ մասին չեմ մտածում, ես մտածում եմ մեր քաղաքի մասին։ Գյումրիի ամենակոլորիտային դեմքերից մեկը նկարչուհի Սուսաննա Մկրտչյանը Ռուբեն Մխիթարյանի առաջնորդած ցուցակում է։ Իշխանափոխության մասին չի մտածում։ Հանուն Գյումրիի պատրաստ է համագործակցել բոլորի հետ, առանց բացառության։